Արևմտյան Հայաստանի պետական հերոստական լերու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի հայոց ինքնորոշման իրավունքի հռչակագիր։ Արևմտյան Հայաստանի զավակները Անդրանիկ Մանուկյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցի շուրջ։ Արտաքին գործերի նախարարությունը մեկնաբանել է Բարդա հնարավոր հանդիպման մասին լուրը, ռիսկային համարելով Փակվին տարածքի ցանկացած հանդիպում։ Ասկոբիտ խախտում է հայկական Կարմիր Խաչի ընկերության արձագանքը Փակվի Կարմիր Մահիկին ընկերության հայտարարությունը։ Ախրքալաքյան հետացող գյուղերու շարքեն մոտ է գամ։ Եզրափակչի 6 մասնակից և 7 բրոնզե մեդալ։ Հայ բրոնզկամարտիկներու արդյունքները պատայիներու եվրոպական առաջնությանը։ 2004 թվական դեկտեմբեր 17-ին Շուշի Արևմտյան Հայաստանի հայոց ազգային խորհուրդը տպագիր հայ ժողովրդի միասնական կամք հարթը այդելով բոլոր հայրու ցգտումների իրականացման և պատմական արդարության վերականգնման հանձնարու հայ ազգի ճակատագրին հանդեպ իր պատասխանատվության գիտակից մարդու իրավունքների հռչակագրի համընդհանուր սկզբունքներով և առհասարակ միջազգային իրավունքներով ընդունված չափանիշներին հիմնելով ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը կիրառելով կհայտարարի։ Արդարության վրա հիմնված ժողովրդավար ընկերության հաստատումը հետապնդող ազգի վերակենդանացման գործընթացի մեկնարկը հռչակագրի 13-րդ ամփոփիչ հոդվածը ընկսե։ Այս հռչակագիրը հիմքը ծառայ Արևմտյան Հայաստանի հայրենիք սահմանադրության մշակման և միջև անոր ընդունում է, հիմքը կծառայ օրենքներ մուծելու և գործող սահմանադրություն հավելումներ անելու համար։ Ազգային իշխանություններու գործունեության և անոր օրենսդրության մշակման համար Արևմտյան Հայաստանի Հանրապետության Հայաստան պետության 2016 թվականի մայիսին ընդունեց սահմանադրություն, որոնի ինչպես նաև հրճակագրի ամբողջական տեքստերը կրնակ ծանոթանալուպես Հնարմենիա TV կայքեջը։ Սեպտեմբեր 26-ի հուշի երեկոյան փոխգնդապետ Անդրանիկ Մանուկյան առանձին զրուցեց երկու որդիներու հետ։ Ատորը սովորական է երկար մնաց անուն սենյակը, իրև կպատրաստվեր քնիլ կինը աննան, սավ թե հատմա զավակները քնամ, տեսնեմ կամ։ Ատոր նախորդ օրը զորամասեն տագնապեին տվեր, փոխգնդապետն արդեն հասկացել էր, որ իրավիճակը սահման լարված է։ Սեպտեմբեր 27-ին լուսադեմ զորամասնորեն տագնապեին տվեր փոխգնդապետ Մանուկյան արագ գացեր է զորամաս։ Անդրանիկ Մանուկյանը թալիներ, արմատներով մուշեն, Անդրանիկ նավարդերը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համասարան ու ծառայության անձեր հադրուտ։ 2010 թվական Անդրանիկը ծառայության տեղափոխվեցավ Երևան։ Զորամասները մեկը ծառայել են ԵԹ 2018-ին դարևերջը տեղափոխվել խաղապահուժեր։ 44 օրյայի ատեն Անդրանիկի սկզբեն եղնիկներ էր, մարտերի է մասնակցել անտեղ։ Ապա պաշտպանության բանակին հրամանատար Ջալալ Հարությունյանին հրամանով տեղափոխվել է Չրագան։ Այստեղ շրջափակման մեջ էին հայտնվել հրաշքով դուրս են եկել շրջափակում են, իր հետ 40 հոգու հանրը շրջափակում են ու ոտքով հասել հադրուտ, կպատմե կինը։ Փոխգնդապետ Մանուկյանի վերջին մարտը եղել է տրախտիկ սղնախատվածը հոկտեմբեր 21-ին։ Դեպքի մասին ընտանիքն իմացել է հաջորդ օրը հոկտեմբեր 22-ին։ Կինը ընկսել է երեկոյան մարդկանց գալեն վածկացողություն ունեցավ, հասկացավ, որ բանը մի եղեր է։ Ատոն Անդրանիկ Մանուկյանի անունը հայտնվել է զոհվածներու անվանացուցակը, ԵԹ-ի ընտանիքը մարտական ընկերներին ասել էին, թե Անդրանիկը ոչ ոք մահացած չէ դեսեր, հնարավոր է նա փրկված լա։ Հույսն ապրեց մինչև նոյեմբեր 24-ը, երբ փոխգնդապետի մարմինը փերեցին։ Սասունցյունների միությունը հաջորդ էր Թերսիմ հայերու միության ստեղծումը Թերսիմցի Միհրան Փրկիչ Գյուլ Թերքենի նախակավությամբ։ Հասկազմակերպությունը լրատվական տաշտալային անդարձելու արժանացավ, Թերսիմ հայերը նույնպես առաջնային կհամարեին պատնամշակութային ժառանգության պահպանման խնդիրները։ Սակայն ավելի համարձակը հայտարարեն, որ միությունը կներառի Թերսիմին տարածքը բնակվող բռնի գրոնափոխված հաճախալիվիագամություն ընդունած հայությունը։ Հարգ է շեշտել նաև, որ հատկապես Թերսիմցի հայերու շրջանը բավական հաճախ կհանդիպին իրական հայկական ինքնության վերադարձի կամ հատոր մասին բարձրացնելու թեփքեր, որոնք նաներուն տեղ կգտնեն թուրքական և արտասահմանյան մամուլը։ Նկատինք նաև, որ քրիստոնյա հայերեն կազմված հայրենակցագամիությունները ևս ակտիվորեն կհետաքրքրվին բռնի սլամացված հայերու խնդիրներով, և օրինակ Մալաթիո հայերու միությունը վերջերս հայտարարեց, որ բազմաթիվալ միջոցառումները զուգահեռ կպատրաստի գրոնափոխ հայերու մասին բազմակողմանի աշխատանք տանիլ։ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարություն արձագանքել է BBC-ի Փակվի ծառայության տարածած տեղեկատվությունը, թե Արցախի իշխանությունները հակված են համաձայն իլակնայի ճանապարհի բացմանը, և որ առաջիկա օրերը այս հարցով կողմերը միջև հանդիպում կանալու է Փարտա։ Գցանգնանք հատուկ ընդգծիլ, որ արցախյան կողմը մշտապես հանդես է եկել խաղաղ ճանապարհներով, բանակցություններու միջոցով Փակու արցախական մարդության համապարփակ կարգավորման դիրքեր են։ Միաժամանակ նման բանակցությունները պետք է ընթանան կողմերու միջև համաձայնեցված միջազգային ձևաչափի շրջանագները, ինչը թույլ կտայի աշխարհին, որ բանակցությունները կընթանան միջազգային իրավունքի նորմերը և պահանջները համապատասխան։
Արցախյան կողմը բազմաթիվ անգամ միջնորդների միջոցով հանդես է եկել հանդիպումներու մասին նախաձեռնություններով, Բաքուն սակայն մերժել է ատոնք։ Հավելենք, որ ցանկացած հանդիպում Բաքվին տարածքը առավել ևս առանց միջազգային միջնորդների ներկայությամբ հավականին մեծ ռիսկեր կպարունակե, հատկապես հաշվի առնելով ԿԽՄԳ հավանդատիներ քո գտնվող Վագիմ Խաչատրյանի առևանգման փաստը, այն Ռուսաստանի Թաշնության խաղապահներու ներկայությամբ։ Իսկ վերաբերյալ ագնային ճանապարհը, ապա Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակն այսօր հանդարտել է թեման, ըստ արտաքին գործերու նախարարության պատասխանին մեջ։ Բաքվի Կամիր Մահիկին ընկերությունը կխախտե Կամիր Խաչիև Կամիր Մահիկի միջազգային շարժման հիմնարար սկզբունքները, նախև առաջեզոքության սկզբունքը և կներգրավե քաղաքական գործընթացը, բարձրացնելով իր կառավարության դիրքորոշումը, այն է Փակ Պայլ Փերձորին ճանապարհը, աթվին ասպես կոչված ալընտրանքային ուղիներ առաջարկելու միջոցով։ Փակվին Կամիր Մահիկը քաղաքացիական գործընթացներու մեջ ներքաշումը կհագասե Կամիր Խաչի միջազգային շարժման հիմնարար սկզբունքները, վերջինս ունի քաղաքական հայտարություններ ունելու և քաղաքական օրակարգ ծառայելու մանդատ։ Սա կոպիտ խախտում է համահունչ չէ շարժման սկզբունքները և արժեքները, ինչպես նաև մարդասիրական օրակարգը։ Ներկապահը Բաքու նաև օգտագործելով Կամիր Մահիկին ընկերությունը կփորձի խոչընդոտել ԿԽՄԿ որպես միակ մարդասիրական միջազգային կազմակերպության գործունեություն Արցախ։ Հատորվ արվկայություն է Վագիմ Խաչատրյանի առևանքում անցագետ ԿԽՄԿ ուղեկցությամբ Հայաստան վիրահատության նպատակով տեղափոխվելու ճանապարհը։ Վերջինս առևանքվեց հայբ և կգտնվեր միջազգային մարդասիրական իրավունքին պաշտպանության ներքո։ Ախրքալաքի մունիցիպալիտետի փոքրիկ Մոդեկամ գյուղը կդատարկվի։ Վաճառապանները, քազի խանութներու բացակայությունը և շատ այլ հանգամանքները կստիպին երիտասարդները քիլ գյուղը, իսկ ավակ սերունդը կորցուցեր է հույսը։ Մոտեկամ գյուղը կապրե 32 ընտանիք, հիմնականը տարեցներ։ Գյուղը ընդամենը 23 երիտասարդ ընտանիք կա։ Գյուղը չեն հիշել, թե վերջին հարսանիքը երբ է եղել։ Գյուղական դպրոցն ու թամիա է ունեն ընդամենը 5 աշակերտ և 8 ուսուցիչ։ Ցբրանը ճանապարհը հաճախ ցյունը կփայգե, սակայն բնակիչներն արդեն սովորենատոր։ Անոնք երազեն բնական գազին մասին քաղաքապետի ներկայացուցիչ Քարիկ Սաչախալյանի խոսքով, եթե գյուղը բնական գազ ալար, միգրացիան հնարավորինս գնվազեր։ Մունիցիպալիտետի հյուսիսային մասը գտնվող փոքրիկ հեռավոր գյուղը կդատարկվի, բնակիչները չեն ափսոսարար, որ կթողնեն իրենց տունները, քանի որ կուզեն քոնե տարական պայմաններ ունենալ։ Ինչպես կտեղեկացնի այսօր ԿԴՄ-ը, Փռնցքամարտին կրտսեր տարիքի պատանիներու Եվրոպայի առաջնությունը Հայաստան ունի եզրափակչի 6 մասնակից։ 46 կիլոգրամ քաշային գարկը Եվրոպայի չեմպիոն Համեստ Աֆրիկյանը ապահովել է առնվազն ասաթե մեդալ։ Մեր մարզուհին կրտսեր է հաղթել բուլղարացի Ռոբերտ Ահաջիսկյան ու պիտի պայքարի ոսկեին համար։ Մինիմուս աղջիկը Անահիտ Հարությունյանը 48 քաշային գարկ հաղթել է Սլովակ Մարհոտի Արա Անաստասյան ու դուրս է եկել եզրափակիչ։ Ավելի վաղ եզրափակչի ուղեկիրը նվաճել նաև 46 կիլոգրամ քաշային Լիանա Ժամհարյանը։ Տղոց պայքարը մենք ևս ունենք եզրափակչի մասնակիցներ, 50 կիլոգրամ քաշային կարգը եզրափակչի ուղեկիրը նվաճել Կարեն Չախարյանը, ով հաղթանակի հասել մոլդովացի մարզիկ Դիմոսկով Անդրեի նկատմամբ։ 54 կիլոգրամ քաշային կարգը Արսեն Թարփինյանն ու ժղե գտնվել ուկրաինացի Խոշևսկի Հիլբեն, 80 կիլոգրամ քաշային կարգը եզրափակիչը դուրս եկել Հրաչ Խաչատրյանը, պարտության մատնելով հունգարացի Դոմյան Ալեքսը։ Մրցավայրում է գնաց մեր մյուս 7 բրոնզկամարտիկներն ալ բրոնզե մեդալ են նվաճել։ Ներո ավարտին կունկտրին քայ ժողովրդական երգ Աշուխ Շահենի «Ես են հայի դուրը կերթամ» Մանի Գրիգորյանի կատարմամբ։ Մացեք Փարյապ։ Ես այն հայի դունը կերթամ, ով խոսում է հայերը, նրա շեմի հողը դառնամ, ով գիրք ունի հայերը, նրա սիրո անձը դառնամ, ով սիրում է հայերը, ես այն հայի դունը կերթամ, ով խոսում է հայերը, նրա սիրո անձը դառնամ, ով սիրում է հայերը, ես այն հայի դունը կերթամ,